Budget rum. Du immer bei die Chicken Eier. Du immer bei die Schaschwer mit Kochen aus Gesicht zu killen. Chill Tom und zu killen. Chinayas, immer Karelia. Ich hätte Tornes zu killen, oder man sagt es nicht bei die Tornes. Ja. Also, man ist kein Petitan. Zinnig. Ich habe einen Bart zertan, ich habe einen Schwimmtag ins Durchschiss. Ja, wie ist Harustem? Geht einem in Charustes. Das ist auch Pichoch Chess. Ha! Der hätte ihn gemacht. Mana? Mana. Ach, das ist ein Gattel, das ist ein Gattel, das ist ein Gattel, das ist ein Gattel. Ich habe das Gattel, das ist ein Gattel. Che. Es ist so. Համել ես գիտեմ, եթե այստեղ մնացի, հաստատ սա գիշեր չես թողի քնեմ։ Ինչի վատ կլիներ։ Շատ վատ։ Վաղ առավոտ գործեմ ու լիքը գործ կա։ Մյուս անգամ, հա՞։ Մյուս անգամ կգաս, ես արդեն ամուսնացած կլինեմ։ Թեև կարծում եմ, որ կսիրեմ քեզ միջև մա։ Ահ։ Ու դա մեզ կխանգարի։ Ինչ իմ սերը։ Չէ, քո ամուսինը։ Իհարկե։ Գործ մնում է գործ, իսկ ընտանիքը դա ուրիշ է։ Գիտես, Սոֆան խոստացել է, որ ինձ համար ամուսին կգտնի։ Սոֆան կգտնի, ինքը տենց բաներից լավ է, չէ՞։ Ինչի՞ ես տենց ասում, հենա Ռոզայի համար չգտավ։ Ճիշտ է, բաժանվեցին, բայց դա մեկ է։ Ի՞նչն է մեկ։ Հիմա Ռոզան ու ին գործինը, որը մի հատ է վրան երեխայա, նստած չէ։ Բայց ինչի՞ ես տենց ասում, ինքը երեխան շատ է սիրում, իր մոտ էս բաներ մի ասա։ Լավ երեխայա, ինքն էլ է լավը, բայց դա մեկ է։ Լավ, գնամ, հա։ Գնա, չկորես։ Դե որ փող ունենամ կգամ։ Ես ասենք ինչի հետ չի գալիս։ Ծանր հիվանդա ինչա։ Հա ինչ։ Մարդը գիրք ա կարդում։ Կկարդա կգա։ Հոգիսա չի թողելու։ Հասա գոնե հայերեն լինի մի քիչ լեզուն բացվի բանանի։ Գոնե ուրախանաք, որ ձեր մեջից գոնե մի հոգի կարդացած կլինի, դուք հլի նախանձում եք։ Ո՞նց ես։ Ոչինչ։ Բարո ծաղիկ։ Ո՞նց եք։ Կամաց-կամաց գուշ։ Հա, հա։ Երբ են դուրս գրում։ Այս երկու օրը պարզ կլինի։ Բայց դեղերը օգնում են։ Հա, դե լավ է։ Լավ է օգնում։ Թող մեր քոր պարկի հանգստանա։ Ես դու կրվեք, ես հանգստանամ։ Էհե, մելի կրիվ չի։ Մեր հենց դենց, ձերքի հետ։ Բայ մացել ես ինչ աղե։ Համոն կա։ Արտաշացի։ Հա, կյաժը։ Գիշերով գնացել է Թուրքի գյուղ առոտ ուրանելու, հետո մի հատ ջայլ լեցենան տապերել, խորոված ուտելու։ Սուրով ոնց է, ասեք են Մաշաս բացինքի կտո շպրտի, նորն ունեմ։ Սուրոյին խպեցին։ Երբ։ Չեստեղ բերելու հաջորդ օրը։ Սնայպեր էր։ Գտել ենք ինչ որ պետք է արեցինք։ Բայց ո՞նց է հավեկակ։ Հա, կամոյնց ջոկատից մեկի մերում էին։ Ասեցինք հետները գանք, կեզ տեսնենք։ Բա։ Ար, տղերն են ուղարկել, ես էլ քեզ։ Ղարաբաղի կոնյակը, մոկրի ասֆալտ։ Տարի, ստեղ մեկա չի կարելի, տղերքի հետ կխմենք։ Տղերքի հետ էլ կխմենք, բայց սանդիտորով դատարկ զրկով չեն գալու։ Ես ուրեմն հիշել եք, որ ես որ ծնունդս ա։ Բա հույս ունեիր կմոռանանք, հա։ Գասպար, բայց դե ասում եմ, եթե չի խմելու իրան չի կարելի, բան անեն, նա վերջ բերեցին, կարանք հետ տանենք։ Արդեն ուշ է։
Ոչինչ, Ռոբ ջան, ես ակրիվը բրծնի, անենց ծանոնդներ կանեք, որ ես մեկ ասկի չես էլ իշ։ Կհիշեմ, հենց ամենաշատ ես եմ իշել։ Հետ հիմա ես տենց ասում, ես մի քանի տարի կանցնի ես անտել պատերազմ էլ կվերջանա, ոչ էդ պատերազմը կհիշես, ոչ էլ ծմունդը։ Պետի գնանք։ Մնացեք էլի, էլի ավտո կլինի, ես այդ տղերքին կասում գարան միս կբերեն էրեք, էրեք մինի վերա տրակինակ։ Չէ, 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 հետո, գարան միսը դուք էր, որ շուտ լավանաս։ Այդ դուք էր, որ շուտ լավանաս։ Գլուխդ ոնց է։ Բժիշկն ասում է, եթե շուտ չբերեիք, կարողը լավ չլիներ։ Տենում ես է, բժիշկները են ասում, որ շուտ չբերեինք, իսկ դու մի հատ կոնյակն ինչ անգերների համար ափսոսում ես։ Եթե մյուս անգամ եթե տենց բան լինի, մի հատ կոնյակի հարցը կլուծես, նոր կբերես։ Դե լավ, Ռոբ ջան, մենք գնանք։ Ծանում դա շնորհավոր։ Մերսի։ Լավացի արի։ Առողջություն տղերիք։ Ծանում դա շնորհավոր, Ռոբինզոն։ Լավ մնա, ես բիձուն էլ մին լսի, ինչքան ուշ գաս ընդեղ, այնքան լավ, առողջություն։ Հարավ գասպարի մոտ արհեստանոցում աշխատելու, գիտես մամ, ծուցակ եմ գրել, թե ինչ պիտի անեմ կյանքումս, հենը, ամենա առաջինի գիտես ինչ է, ունենալ սեպական բնակարան, հիշում ես, որ պատկերասում էինք, որ են տունը մեր էլիներ ինչ կանեինք, այդ ենց տուն եմ սարքելու մամ, անդեղելի բաներ կան գրած, Բալուս, Ռոբի։ Բալուս, սոպր։ Ես ինչ հեղել ձենագալի էլի։ Չէ, որոստ անցած անգան փող էի պարտ մնացը, ասի բերեմ։ Կբերեր էլի։ Դե անցնում էի, ասի տամ լավ ես։ Նորմալ ապեր, մերսի։ Գնացի։ Thank you.
Robert ջան, դու քիք։ Բարև ձեզ։ Բարև, բարև տիկին Սեդա։ Robert ջան, ես ուղակի գիսատեր, գիսատ։ Ես եմ մտածեցի։ Robert, Robert շատ եմ խնդրում, դեղերքին բան չացես, հա։ Գիսացի։ Չէ։ Ես հիմա ես շիշը կտանեմ, կշապարտեմ, լավ։ Հա, բայց մի րոպե։ Հա։ Սրա մասին ինչ կասենք։ Սա ի՞նչ է։ Կոնյակ Արարատ։ Հա։ Հին սովետական։ Այ աստված ջան, այս ժժով կոնյակ երբի վերջին անգամ հորս հարսանիկին ա եղել։ Դե մի վարկյան։ Բայց դրանք մի քիչ բարձր խոսենք։ Բայց դի չի ցանում։ Դի չա։ Կոնյակ։ Չեք ուզում հետ կլցնեմ։ Ոս ոս թե հետ կլցնեսի։ Չէ։ Ոկայելի է։ Հետ կլցնեմ։ Ռոբի։ Իս կարող է սա կոծնում նա։ Էդ ինչի մացակ։ Դե դու ին մարդկանցից ես որ ծնուն ջան օրը սիրում են նվեր անել ոչ թե ստանալ, չէ՞։ Բայց ես միշտ մտածել եմ որ մարդ ավելի շատ սիրում է ստանալ։ Չգիտես, կան մարդիկ, հա, որ սիրում են անենց նվերներ անել, որ քեզ ցույց տան որ դու դրանից ավելին արժանի չես։ Հիմա իմ նվերը դրանից էր, հա։ Չէ, բա եղավ, չես ասում։ Չէ, դու սրտից ես անում, բայց սենց կոնյակը, այս օրով։ Ռոբի, շատ եմ խնդրում, տեղերքի բան չասես էլի, կարողա վաղույս ասեն, չես ասի։ Մեր մեջ, մեր մեջ կմնա, լավ գնացի։ Բայց խմեք։ Ռոբի, Ռոբերտ ջան, մոռացա ասեմ, ծնունդը շնորհավոր։ Մերսի։ Դե գնացի։ Շարքայի Մելիքյան։ Ինձ մոտ։ Հետ դոտ։ Հետ դոտ։ Լավ չի։ Հույս ունեի, որ կմոռանանք, հա։ Ոչ մի կերպ, պարոն հրամանատար, ներ։ Ողջույն Շարքային Մելիքյանին։ Ողջույն Գասպարի և Լևոն։ Շնորհավորում ենք քեզ ծննդյանդ, մեծ մարդ ենք, չենք հիշում որ տարեդարձի կապակցությամբ։ Պամ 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 Տիկին Սեդաներ առաջին։ Ոյ քո, լավ նշան չի։ Նվեր տվես թե։ Չէ, ասում եմ ես այն մարդկանցից է, որ ավելի շատ սիրում եմ տալք հաստանը։ Բայց հիմա դες մարդիկ մնացել են։ Լավ նվեր եք բերե։ Քեզ թվում է ամեն ինչը իզուր են քաշտավալ պիրալստեր։ Յո։ Հա։ Ինչքան դարար։ Չեմ հիշում։ Էլ քեզ տանը մնացած պառավի տեղ մի դիր չեմ հիշում։ Այ հիմա ասա ինչքան դարձար։ Իսկ ես որտեղից ասի կասեմ։ Սամոն։ Դա։ Դա 35։ Ահա, 35։ Լավ գնանք, գնանք ես թե չեմ կանգնի։ Դիշում ես որ մոտը թե հոսպիտալի կանք։ Էլի կոնյակ էինք բերել Ղարաբաղի։ Բայց Ղարաբաղի թթի արաղը։ Դե չի կոնյակն ինչ, ո՞նց են դա ասում։ Մոկրի ես բան։ Ասում եք կմորանամ։ Հանե ուր ես։ Ես ամի 5 տարի հետո կհարցնեմ։ 40-ամյակի հարցնել եմ, տեսնեմ կհիշես։ 40-ամյակը չեն նշում։ Ինչի՞։ Մեջների կյաժի ինքնա։ 30-ը նշեն, 50-ը նշեն, 40-ը չնշեն, հա։ Որ հասնես 40 կհասկանաս։ Ես չեմ հասնելու։ Ես 2 տարի կմնամ 39-ում, հետո միանգամից կթռնեմ 41։ 41-ը նշում են, չէ՞։ Հա, 41-ը նշում են։ Բայց գիտեք ամենալավ ով անշե 41-ը։ Օհ։ Հիտլեր ծածան։
Տարբար։ Դու ավել լավ այն շշերը մի կողմ դիր։ Ես այ կողը մի շիշ ուզելու է։ Ոչ մի դեպքում։ Սա Ռոբերտի ծնունդն է, Ռոբերտն է պետք խմի, չէ՞։ Դե իմ ասածը ո՞նց ես քեզ զգում։ Ոնց որ մի ժամանակ համ 15 տարեկան լինեմ, համ 60։ Լավ այն, ես քան քեզ վարում։ Կարո՞ս 16 տարեկանին համար լակոտություն անես, հետո մեծ մարդուն ման ծեծված ճշմարտություններ ասես ու բրզնի գնա։ Լավ։ Հա։ Ծեծված ճշմարտությունը ո՞նա։ Ո՞նա։ Դե ո՞նց ասեմ, վերցնում ես ճշմարտությունը, լավ շուշա թխտում ես, հետո մի հատ գրունտ ես տալի վրեն։ Ճշմարտությունը նա որ ուզում ես ասես, բայց քեզ չծեծեն դրա։ Համար ծեծված ես ասում ես։ Լավ։ Սկսենք։ Սկսենք։ Որից։ Անցնենք մեր Սուբարոյին։ Անցնել անցնենք, բայց դե մտածում եմ մի մաստը։ Եթե ասանք վերջին նորից իմաստ փնտրու։ Չէ։ Դե այն ժամանակ լրիվ ուրիշ էր, ամեն ինչ նորմալ էր, կրիզիս չկար, հիմա այս կրիզիսը ինձ գլուխաբարձրացրել արգելիներս, որ ամբողջ ազգը խառնվել է իրար, հասկանում եք, ֆինանսական, տնտեսական, հոգեկան ճգնաժամ։ Լևոն, բայց մեր ապրանքը միշտ էլ իր գնորդին կգտնի։ Արգելի Ռոբերտ, դա վաղ էր, երբ էշը կաղ էր, տակավին վերջերս Խադովիկ Վարուժանին տեսա, և գիտես ինչ էր ասում։ Ապել գորշ կա ծավը տանեմ, սաղուրը պարապ նստած են գլիով ջան, ենք ան սարուցով ջուր ենք խմետ ձենս կդրվել, ամաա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 ա
Ինչպես ես? Բայ ես շատ լավ եմ։ Գասպար։ Ես քեզ բան պիտի խնդրեմ։ Գիտեմ ինչ պետք է խնդրես, տիկին Սեդա։ Մի ուշ շապատ։ Հիմա հնարավոր չէ։ Հա։ Չի, ես չեմ շտապեցնում։ Ուղղակի հասկանում ես, դե հասկանում եմ։ Հա։ Մի ուշ շապատ։ Լավ։ Չես։ Դե ես դեռ գործ եմ անում։ Ես հեռու չեմ դեռ։ Մեկն է լինել, ես ինձ պարտաճանաչ ամեն ամիս փող ուզեի։ Կարը տենց մեկը, մոռացել ես, գործի էր ընդունվել, նորմալ բարձր աշխատավարձով, ինչ արեցիր, գիտեիր, քյուֆտա ծեծելու ես գնում, խեղճտղուն տպեցիր ու քեզ։ Հա, այն սրիկա։ Հա։ Տեսնեիր ոնց էր մոր տարիքի կնոջդ խոսում։ Հա, հետո, բայց այդ կնիկը մինչև հիմա աշխատում ա, չէ, դու գործ չունես, երկու օր էլ քաղմասում մնացիր, նա չեկավ տենար ոնց ես, հետո, ինչի ասեր։ Ասում եմ, ես սրանից մի հատ նոր պեգասիկ չհավաքենք։ Պեգաս մի հատ ալին։ Ասպար, ես կարի մեկենան խես արը, կարող ատել է ես բացին։ Որ ասում էի գիշերով բերենք խայտարակ չլնենք։ Եմ ոնց են ասում, ծիծաղում է նա, ով վերջում է ծիծաղում։ Բայց ես թվում ասկզբից միջև էր չտ բիձեն ա ծիծաղալը։ Գերեզմանից Հավա դես կասկացում եմ, որ ես զրոյութ հետ բախտին կարժանանա։ Հայքը տեսնես, որ ես զրոյութը ոնց ա պեգաս դարնալու։
Ասում եմ 07-ը 08 դարավ, բայց դե մեկը նույն սխալը էլի ենք անում։ Գիշերով պետք է անենք, որ մի բան ներ խայտերը չննեին։ Ասպար, ես կարի մեքենան սարկել եք, թե տակից ծակեք բացե ոտով եք բրդում։ Եմիս հետ գրած քշմեք, $100 եմ դնում։ Դուս են գալիս, տրասս ու կպնենք, հա։ Մի կիլոմետր էլ ֆորա եմ տալիս։ Ով որ առաջինը հասավ, այդ $100-ը պատիվա տալի։ Ասում ես գրազով քշենք, հա։ Հա։ Համաձայն եմ։ Բաց երկու պայմանով։ Թե կուզ իրեքը։ Այդ մի կիլոմետր ֆորան բավում ես քեզ։ Ահա։ Ու այդ $100-ը սարկում ենք $1000։ Համաձայն եմ, բայց դες հետո չասես։ Չեմ աս։ Բայց ուրա։ Կարողա թռելա ձորը։ Թե ամաչում է Էդգա։ Ես Հայկավ։ Արի, արի։ Արի, արի։ Գլուն գովան։ Մեմ կնայի։ Հա, հիմա էլ կասես կարի մեքենայա։ Ես 1000-ը ոնց խոստացել էի։ Ես էլի 1000։ Էդ ինչի համար։ Առնում եմ Պեգասը։ Ինչ։ 1000-ը կավելացնեմ, ուղղակի մոտը չկա, գնա քարոշ կտա։ Աշոտ, Պեգասը չի վաճառվում։ Չի վաճառվում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ձեր տնօրենին եմ ուզում տեսնել։ Գասպարին։ Գասպար։ Չէ, Գասպարին չէ, Լևոնին, Լևոնին։ Բայց մեր տնօրենը Լևոն։ Ահա, Լևոնն է ձեզ պետք։ Հա, այստեղ չի գալու։ Գիտեք, Լևոնը այստեղ չի աշխատում։ Հա, ինքը գնացել է հեռու Ռուսաստան ու անսպասելի, երևի դրա համար ձեզ բան չի ասել։ Իսկ ինչի բան է պատահել։ Չէ, տատիկն է մահացել Ռաստովում։ Հա, դե պատահել։ Հետո է մահացել։ Ո՞ն տատիկը։ Ես տանում եք թափեք, հա։ Հա, ով է մահացել, եսի չգիտեմ։ Լևոնի տատիկը։ Վաղուց հիվանդ էր։ Հիվանդ էր տատիկը։
ցավակցեմ Լևոնի դուրը։ Ուրա, ուրա, Ռաստովո մատիկինս է դա։ Ի՞նչ Ռաստով։ Ի՞նչ ես խոսում։ Ես էլ առավոտ իրան տեսել եմ։ Նորստեղ, չէ՞ս։ Դիկինս է դա, այսպես չի թափել, հա։ Այս ինժեկտորի պատրուպկա է, պետք է։ Ես մարշված մատկլակ է։ Չէ, չէ, ես պետք է, չէ։ Դու ինձ մի ցերի գիտես, դու ավել լավ ասա ուր է Լևոնը։ Ինչ ա պատահել Լևոնին, ի՞նչ ո՞ւ բան եք թաքցնում ինձանից։ Ի՞նչ եք թաքցնում։ Գիտեք ձեզ Գասպարն էր մանգալին։ Գասպարը։ Հա, ուզում էր ձեզ փող տալ։ Ճիշտ։ Ուրա։ Ձեր հետևից գնացին կողմ։ Են կողմ։ Բայց ի՞նչ լավ բան ասեցի։ Գնաց։ Ճիշտ ասած Լևոնը մեզ էլ բան չեր ասել։ Մենք ուրիշներից ենք իմացել։ Ահա։ Իսկ ինչ եք կարծում, կգա երբևէ։ Չգիտեմ, եթե գա ինչ փոխանցեմ։ Չէ, ոչինչ։ Լավ, հուսավեմ կգա։ Կգա երևի, կփնտրի ինձ։ Լավ, ստեսություն։ Ստեսություն։ Գնաց, գնաց, պարոն տնօրեն։ Չէ, բայց հաստատ գնաց։ Ես էսի վերջի անգամն եմ։ Մի անգամ էլ սենց մանեղը բերելու եմ գլխիդ վերևը կանգնացնեմ ու վերջ է, ստեղը սա ասա արդեն։ Հա, բայց դու չես պատկերացնում ինչի անդունակ կատաղացքին։ Ընկերդ մեղքը չի գալիս։ Ինչ դու քիչ ֆրֆրա ու սրան նրան խաբի։ Լավ էլ աղջիկ էր, ամուսնանալը վախտենա։ Ի՞։ Հա։ Հա, լավ աղջիկա, նորմալ, ամեն ինչով։ Եթե դուրդ եկել եք, արամ զիջեմ քեզ։ Հետո նախնադարի ցավը տանեմ, ինչ տուն, կնիկ, երեխա, ով ում էդ ինչքան ուզեցել ա, երբ ուզել ա։ Նախնադարում մի լավ սովորություն էլ ա եղել, ով դուր չի եկել, դրա մորթը կերել են։ Հա, բայց հո մենք վայրենի չենք։ Լավ, այսօր մի քիչ շուտ վերջացնենք, իշան չլնի տոնոր է։ Հա, ես նա կառաջացնեմ։ Ինչ, ասի։ Չնշենք։ Թորը բասի։ Լիքը կոնյակ ունենք։ Ես առաջարկում եմ ուրեմն գնանք քաղաքից դուրս ծաղկաձոր։ Պեգասը վերցնենք ու գնանք մի հատ լավ տեղ գիտեմ։ Համով էլ հաց եմ տալի։ Ես բան չասի։ Դու զբաղված ես։ Հա, դե գնացեք։ Գնացեք։ Ես իրան ասում եմ, տղա ջան, ես քո տարիքին եղել եմ, նոր եմ մեծացել։ Հիմա 08-ը որ չլիներ, արդեն վաղուց դեմ էին հասել։ Այ քեզ բան։ Ասա, այս ավտոյը որ ճանապարհես դուս եկել, չես մտածում, որ ճանապարհի մեջտեղը կարող է քանդվես։ Այդ կանցն է, թե չէ մեզ հետ ագցել եմ։ Այսպես, այդ մարդ կանց չես ներվայնացնի։ Մի սրանտ ես, հազիվ այդ ճանապարհ դուրս եկեք, քանդվում արդեն մեջտեղից։ Մի 100 տարի կընկնես ավտոն, ոնց են թողում ճանապարհներին։ Մարդկանց հետ է լավ պետք այդպես վարվել։ Ինչ հասկացա։ Դե նկատի ունեմ, եթե ծերանում են մարդիկ, էլի պետք է ճանապարից հանել, դեն գցել։ Ես թվում մեքենան մարդուց տարբերվում այն ճան բանով ջան։ Հա, բայց նայեց իմ համար։ Մի քիչ դանդաղ քշի, ուշեղ։ Մեջ ինչ որ արհեստական բան կա։ Նույն ցուկը կարելի էր Երևանում են ուտել։ Քաղաքից դուս ավելի հաճելի է ցտվում։ Նույն 08-ը։ Այս ովքեր են դեն ասում։ Պաստորեն այդքան էլ մեծ չեն։
Բարորդ հաստատ մեզ չի լինի։ Ես կասեի, որ Պեգասը վստահորեն դաստիարակում է մարդկանց։ Զորեցնում է հարգել փոքրերին եւ ծերերին։ Ոչ, ոչ, ես կասեի, բացահայտում է տգեղ արտաքինի տակ թաքնված բուրըն ստեղծագործական ոգի։ Լավ, նենց ես ասում, ոնց որ կոնյակի շիշը արդեն բացել ես, ոնց որ կենազ լինի։ Լսի, բայց ված պետք չես ասում, գիտես ուրա շիշը։ Չէ, տեղ կհասնենք նոր։ Լավ,